երիտասարդների։ Սարգիսը և Գոռը ընդհանուր երկու դասարանների բարեկամության համար ինչ-որ երգ ունեն պատրաստած, երկու դասարանների անունից, ի նշան համերաշխության, բարեկամության և ընկերության, որից հետո լինելու է առաջին մրցույթը։ Պատրաստվեք, հարգելի երիտասարդներ, տեսնենք, թե որ դասարանը կհաղթի, բայց հիմա տեսեք, որ ամեն ինչ մեր մոտ այն կարգի է, որ հաղթում է բարեկամությունը և ընկերությունը։ Այս երգն էլ, այս դուետն էլ վառ ապացույց, խնդրեմ։ Հավաքվել ենք սաղը, քաշվել է մեկ առ մեկ, ես միջոցառմանը լսելու եք 1000 ռեպ, ավարտվում ա դպրոց տանող քայլերից մեկը, արդեն վերջին քայլերն ենք անում դեպի ելքը, եկանք երեխա, գնում ենք մեծացած, շարժվում ենք առաջ, արդեն հասունացած, դեմս կանգնած են մարդիկ, ինձ դարձած հարազատ, չտեսնեմ դեմքեր տխուր, զգացեք ազատ, մեկը կանգնած իր տեղում, սպասում ա հաջորդ երգին, մյուսը նստած իր տեղում, սպասում ա հաջորդ շշին, կլսենք այսօր երգեր, մի հատ լավ, մի հատ վատ, շարունակությունը 5 ամսից հուշերին չկա ավարտ, սկզբում կենացներ, իսկ հետո լիցուքից, մի քանի ժամից կիջնենք յոթերորդ երկնքից, կենացի հարցում ես կօգնի թամադան, կխմենք 10 ղեկի կենացը, կասենք մերսի մադամ, կյանքում սենց առիթներ հազարից մեկ ա լինում, որ երկու ընկեր կայնած են մի բեմում, չկա նախանձ մեկս մյուսի հանդեպ, եկել ենք քեֆ անելու, մեկս մյուսին հարգենք, ավարտեցի բարեմաղթանքներս ես ռեպով, ռեպում հնչած կենացները կխմենք հաջորդ շշով, կանգնած իմ տեղում, բայց ընկել եք ռեպի մեջ, հաջորդը ընկերս ա շարունակում մինչև վերջ։ Ռեպի հետ անում եմ բարեմաղթանքներս մինչև վերջ, կենացներից դասին ա պատկանում ռեպը դե մեր վերջ, ուրախանալու ենք բոլորով այսօր մենք մինչև վերջ, իրար տենալուց հիշելու ենք էս քեֆը մենք հավերժ, աշակերտ դասատու դասղեկ երկու դասարան մի տեղ, խառնված շփոթված գոռում եմ բոլորով ա ու բ, ստեղ չկա մրցակցություն, չկա ստեղ անկարգություն, ստեղ կա մի բան, որ ես անվանել եմ էդ ուրախություն, արդեն տենում եմ դատարկ բաժակներն ա քիչ-քիչ լցվում, կողից խոշոր մեկը ասում ա ես տորթ եմ ուզում, մեկը ամաչած, բայց սոված մասին ա երկար նայում, մեկն էլ սիրուն աղջիկ ա տեսել ժամերով նստած նայում, էս մի բան ա լինելու, մի անգամ ենք տենալու, սաղ որ դասարան նստած կառնավալից ենք խոսալու, էնքան կա խոսանք, ասենք նոր քեֆ ենք մենք անելու, ու էլի տենում ենք պատրաստություն քեֆ մենք անելու, բախի ենք նստել եք ոտի տեսեք ինչ ենք անում, եթե չեք կարա տեսեք մենք ինչեր ենք հիմա անում, պատրաստություն ենք տենում, թե ով ա լավ հիմա պարում, ով է լավ ա պարում, իսկ այնքան քեֆ ա հիմա անում, էսքանով կավարտեմ բարեմաղթանքներս դե, չէ, կավարտեմ վերջին խոսքս ասելով ուրախություն ձեզ։ Գոռ և Սարգիս, Սարգիս և Գոռ, ռեպ, շատ գեղեցիկ կատարում, նույնիսկ չէին մոռացել իրենց թամադային, բոլորին հիշել էին, ինձ նույնպես հիշել էին։ Երեխեք, հոգություն, որ չտվեցիք։ Ռեպը ամեն դեպքում տեղ կա, չէ՞, երկու բան, մարդ ես, էլի։ Երկու հոգի գալիս է Ա դասարանից, երկու հոգի գալիս է Բ դասարանից։ Ես հայտարարում եմ լավագույն ամանորյա։